Այսօր պատկամը բադվերին խնդրեց ու գարկամ թիվ ժողովողի առաջին կուլուխը։ Երշաղեմի տակավոր Դավիթի որդին ժողովողի խոսքերը։ Ունայնության ծավ ժողովողը։ Ունայնությանց ամեն բան ունայնություն է։ Ինչ օգուտ կունենա մարդ արևեն դա քաշած բոլոր աշխատանքեն։ Ազգ գերտա եւ ազգ գուկա, բայց երկիր միշտ կմնա կգենա։ Նաեւ արևը գծակի ու արևը մարը գմտնի եւ իր ցակած դեղը արտարոլով կդառնա։ Հովի թևի հարավ գերտա ու թևի հյուսիս կբդդի, հովը աստին անտին բդդելով գերտա, իր շրջաններուն համեմատ կդառնա։ Բոլոր կեդերը ձով գերտան, բայց ձովը չի լեցվի։ Այն դեղը, ուր կեդեր գերտային, նորեն հոն գերտան։ Բոլոր խոսքերը կհատնին, մարդս խոսելու կարող չէ, աչքերը տեսնելով չի կշտանար, ու ագանչը լսելով չի լեցվիր։ Ինչ որ եղած է, նույնը պիտի լա, ու ինչ որ կործածված է, նույնը պիտի կործածվի։ Արևուն դակ բնավ նոր փամը չգա, գա արդյոք այնպիսի փամը, որուն համար գրնասվիր ասիգա, ահա ասիգա նոր է։ Ահա մեզ մե առաջ եղած թարերու մեջ, անիգա արդեն եղած էր, առաջվան պաներու հիշադագը չգա, ու ետքը լալիք պաներուն ալ, ետքը եղողներու մեջ հիշադագը պիտի չլա։ Ես ժողովողս Երշաղի մեջ Իսրայելի վրա թագավոր եղա, իմ սիրտս երկինքի դակ բոլոր եղածները իմաստությամբ փնտրելու ու կննելու դվի։ Ասված այս չար սպաղումը մարդոց որդուներուն դվա, որբեսի անով սպաղին, արևուն դակ բոլոր կորզված կորզերը դեսա, եւ ահա ամենքնալ ունայնություն ու հոգիի տանչանք են։ Այն որ ձուր է չի գնար շտկվիլ, այն որ բագաս է չի գնար համրվիլ։ Ես իմ սրտիս մեջ խոսեցա ուսի, ահա ես մեծա ու իմաստությունը ստացա։ Երշաղի մեջ ինձ մե առաջ եղողներեն ամենեն ավելի եւ իմ սիրտս շատ իմաստություն ու գիտություն տեսավ։ Իմ սիրտս իմաստությունը ճանչնալու, խենթությունը եւ հիմարությունը գիտնալու դվի, հասկացա թե ասի գալ հոգի դանչանք է։ Վասի շատ իմաստության մեջ շատ դրտմություն գա, ու իր գիտությունը ավելացնողը իր վիշտերը գավելացնե։ Ամեն։ Փառք Աստծո խոսքին ընթերցմանը։ Սիրելի եպայներ եւ քույրեր, գուզեմ ցեզ ողջունել մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Փառք ու տանք Աստծո իր ներկայության համար մեր մեջ։ Շնորհակալ ենք նաեւ մեր եղբայրների համար, իրենց վկայության համար։ Գիտեք, թե Ադիթունեցար ռադիոյով այս վերջեր խոսիլ այդ մասին, երբ վերաբադվելի Մովսես Ջամբազյանի հաղորդում գար եւ հիշեցի ինչպես 91-ին առաջին քրասենյակ, որը ստեղծվեցավ հայ-ավետարանչական գիտակցության կողմէ Հայաստանում, մեր առաջին ներկայացուցիչը մեր եղբայր Լևոն Բադակյանն էր եւ 91-ին աշնան, երբ ընտանիքով որոշեցին հասնել Երևան, Ամերիկայից Փարիզ մի քանի ժամ մնացին, Դեգինս եւ ես որ տեսանք Լևոնը Սիլվա եւ փոքրիկ աղջիկները, ասեցինք ինչ կաչություն ունին, ինչ կաչություն Աստված օրհնի քեզ սիրելի եղբայր, քո ընտանիք եւ նաեւ եկեղեցի բոլոր անդամներ։ Այն ժամանակ հետո մարդիկ 94-ին երբ ես եկա առաջին շաբաթներ միասին էինք եւ հետո երբ ուրեմն Լևոն դարբեր ծառայության սպառվեցավ, գադակով մարդիկ գսեին Լևոնը կնաց, Լևոնյանը եկավ։ Ուրեմն ինչ որ է այսօր Լևոնյանը միասին են։ Սիրելիներ, ինչ որ գարտացինք, ինչ որ այս խոսքը գրնա ըսել մեր սրդերուն, ինչ թասեր գրնամ քաղել իմ ամենօրյա կյանքի համար։ Մենք գարտացինք ունայնությանց ամեն բան ունայնություն է, կյանքի ունայնությունը։ Փիլիսոփաները շատ գսիրեն այս թեման, եւ գիտեք, Աստծո խոսքին մեջ դարբեր նյութեր կգտնենք։ Եվ այս փիլիսոփայությունը, որ Սողոմոն թագավորը մեր առջև գտնի, գոկնի մեզ, որովհետեւ մենք հասկանանք կյանքի իմաստը։
նշանակությունը, ինչու համար մենք գանք, ինչու գաբրինք, ինչու գուրախանանք, ինչու գդխրինք, ինչու կյանք երբեմն հեշտ է, ինչու կյանք երբեմն թաժան է, դժվար է։ Ուրեմն ունայն է կյանքը, որովհետև մենք իբր մարդ շատ գչարչարվինք ապրելու համար ընդհանրապես, եւ չարչարանքը միայն աշխատանքը չէ, չարչարանքը ընտանիքն է երբեմն, չարչարանքը նաեւ մեր արևանությունն է, չարչարանքը պայմաններ, որուն մեջ կապրինք։ Եվ Հայաստանի ժողովուրդը գարտալով այս խոսքերը իրավունք ունի ասելու իրոք ունայն է այս կյանքը։ Ունայն է, որովհետև գփորձեմ ձրակիններ գազմել, գփորձեմ լավակույն անել եւ չեմ գարա, որովհետեւ ամեն տեսակ արգելքներ կան։ Երբեմն արգելքը ես եմ, երբեմն արգելքը իմ մտերիմ շրջապատը, երբեմն արգելքը այն պետությունը, որ վատ գղեկավարի իր երկիրը։ Բայց երբ մենք խոսենք Հայաստանի մասին իրականության մեջ սիրելիներ, ուր որ գքրնակ այսօր, որ մեկ երկիր ամենտեղ մարդկանց դժգոհություններ, փողոքներ, որովհետև նոր սերունդներ որ գուքան սիրելիներ շատ ավելի դժվար պիտի ապրին, շատ դժվար կլինի աբակա կյանքը։ Սողոմոն թագավոր որ գրեց այս խոսքերը գսեմեզի սերունդները գուքան գերտան։ Բնությունը գշարունակե իր ընթացքը, արևը, քամին, ձովերը, եւ մենք իբր մարդ գշտացած չենք։ Այսինքն, ան որ չունի գուզե ունենալ, ան որ ունի ավելի գուզե ունենալ։ Հիմա փամը չասկացանք սիրելիներ։ Մենք ինչ կնախնդրենք, չունենալ փապակելու ունենալ կամ ունենալ եւ նորից փապակելու։ Դուք պիտի ասեք երկրորդը, բայց գիտեք, երկրորդը նաեւ այնքան հեշտ չէ։ Հետո գրված է թե այս արևին տակ ոչ մի նոր բան չկա, նորություն չկա, նոր բան չկա։ Մեր երիտասարդները համաձայն չի պիտի լինեն մեզի հետ, որովհետև մեր երիտասարդներ պիտի ասեն շատ նորություններ կան, համագարկիչ, ցերքի երախոս, տեխնիկա, շատ նորություններ։ Բայց սիրելիներ, Սողոմոն թագավորը չի խոսիր այս նորությունների մասին, որ գթյուրացնեն ձևով մեր կյանքը։ Սողոմոն թագավոր գուզե, որ մենք հասկանանք, թե աշխարհը սքանչելի աշխարհ է, եւ մենք սքանչելի ստեղծագործություն ենք Աստծո կողմէ, սակայն մենք չենք կրնալ ճիշտ քննադատել ինչ որ ենք, ինչ որ ունենք, ինչ կա մեր առջև։ Եվ Սողոմոն թագավորը փորձեց քիդական աշխատանք ընել։ Գիտեք, անոնք որ համալսարան գնացին եւ նաեւ քիդական աշխատանքներ ըրին եւ ունին հավանաբար հիմա երիտասարդներ, որ այս ընթացքի մեջ են, շատ հետաքրքրական է քիդական աշխատանք անել, որովհետեւ մանրամասնությամբ պիտի ուսումնասիրես, պիտի քննես։ Ասեմ ձեզ, գաբված մեր քնչու եղբայրների, ինչպես մենք իմացանք, որ գային քնչուներ Երևան, քաղաքնիկը ինչ եղավ։ Երևանցի պատմաբանը ինձ ասեց 9 տարի առաջ, գա Երևանի պետական համալսարանին մեջ մի մասնակետ պրոֆեսոր Իրանակետ, որ քիդական աշխատանք գդարեց Երևանի համալսարանի համար Հայաստանի քնչուներու մասին։ Պատկերացրեք։ Մենք հրավիրեցինք այս մասնակետը, բացատրեց մեզ, հիմա մանրամասնության չեմ մտնել, գուզեմ ասել, թե քիդական աշխատանքը գոգնի, որբեսի դվյալ հարցի շուրջ մենք կարողանանք ճիշտ գաղափար գազմել։ Եվ Սողոմոն թագավորը փորձեց գազմել իր գաղափարը եւ ահավասիկ ինչ գսի նույն բանը ինչպես սկիզբ ըսավ
այս բոլոր, այս ուսումնասիրություն հասկանալու թե մարդը ինչու գա, ինչ կնի, ինչի մարդու կյանքի նպատակը, սա հոգի դանչանք է։ Եվ կշարունակի նույն բան ասելով, ունայնություն ունայնությանց ամեն բան ունայնություն է։ Սիրելիներ, ինչ որ կգարտանք այս հարավոտյան շատ կաչերարական չի։ Մենք եկած էինք որպեսզի նորոգվենք Աստծո խոսքով, բայց ահավասիկ մա կլսենք թե կյանքը բարապ է, կյանքը թադարգ է, այսինքն ինչ որ գնենք, ինչի գծարայե չենք գիտեր։ Բայց նայեցեք, գավելացնի այն որ ձուր է, չի գրնար շտկվիլ։ Հիմա հարցում ցեզի, դուք կհավատաք, որ ինչ որ ձուր է կյանքի մեջ չի գրնար շտկվիլ, շատեր կհավատան, ասելով թե ճակատագիր կա, ամեն ինչ գրված է, ուզես չուզես, դու չես կնար փոխել քո ճակատագիրը, ֆատալիզմ, այսինքն մեկ խոսքով ուրիշներ քեզ համար գարկավորեցին քո կյանքը, մեկը պիտի ասե Աստված, մյուսը պիտի ասե հասարակություն, ուրիշ պիտի ասե քո ընտանիքը որոշեց քեզ համար, ես անցամբ իբր անհատ չեմ ավադար ճակատագիրին, ասեմ ցես ինչու։ Եթե գահավատաս, որ ճակատագիրը ամեն ինչ պիտի ֆիքսե քեզ համար, ուրեմն ինչու համար գաբրիս, արդեն նախորդ գրված է։ Հիմա, եթե գահավատաս, թե Աստված, իբր քրիստոնյա հավատացյալ, որ Աստված ամեն ինչ գիտե քո կյանքի, իմ կյանքի մասին, ասիկա ուրիշ է։ Եթե գահավատաս, թե Աստված բարի է, եւ լավ բաներ գուզե քեզ համար, սա նաեւ ուրիշ է։ Եթե գահավատաս, թե թեպետև Աստված ամեն ինչ գիտե, դու կշարունակես ազատ մարդ լինել, սքանչելի է։ Գիտեք սիրելիներ, այս դարի գտոնվի դարբեր դեղեր ռեֆորմացիայի 500-ամյակը, բարի գարկության 500-ամյակ, այսինքն 500 տարի առաջ Լուտերը, Կալվինը ուզեցին, որ իրենց եկեղեցի քիչը փոխվի, ծայրայություններ կային եկեղեցին մեջ, որ անընդունելի էին, ինչ որ արալա մանրամասնության չմտնենք, բայց այն ժամանակ 3-4 բառեր գործածեցին, մանավանդ Լուտերը, սավ մեզ համար ամենակարևորը Աստծո խոսքն է, միայն Աստծո խոսքը։ Հետո սավ միայն Աստծո շնորհքը, այսինքն շնորհքով մենք փրկված ենք, երբ Քրիստոսը կընդունենք, երբ ես մեղավոր գսկամ, երբ ես ապաշխարության վերստին ծնունդ ունենամ, եւ նաեւ ասեցին միայն հավատք, այսինքն Աստված իր շնորհք կուտա ինձ, բայց ես պետք է ընդունեմ, ես պետք է հավատամ, քայլ պիտի անեմ։ Նաեւ հետաքրքրական մի ուրիշ բան ասեցին, միայն Աստծո փառքը, այսինքն ինչ որ ենք, ինչ որ գնենք Աստծո փառքի համար։ Եվ մի գետնալ, որ քիչ անգամ կհիշեն կամ կհիշվի խղճի ազատության մասին, այն ժամանակ շեշտ դրեցին խղճի ազատության մասին։ Խղճի ազատության ծիրիներս կնշանակի թե դուք ես ազատ ենք, հավատալ չհավատալ, ազատ ենք ընտրել մեր ուղղությունը, ուղղվածությունը, ոչ միայն կապված հավատքի, բայց ընդհանրապես իբր մարդ արարած։ Ավասիկ սիրելիներ, երբ գսենք թե բամը չի գտնար շտկվիլ մեր կյանքին մեջ, ես անցամբ համաձայն չեմ։ Համաձայն չեմ, որովհետև եթե գսեմ բամը չի շտկվիր, ուրեմն Աստված չի գտնար փոխել իմ կյանքը։ Օրինակ դանցես։ Մի լավ հավատացյալ եղբայր ունենք Ֆրանսիա, նվիրված գաչության մեջ գծարայի, բայց երբ հավաքվում ենք, խոսում ենք դարբեր թեմաներուն, անգարծ, եթե մի թեմայի շուրջ այս եղբայրը համաձայն չէ քեզի հետ, եւ եթե դու կշարունակես բնտել կուլտուրական ցևով, թե քո ասածը ճիշտ է, եւ գողքին գսա այո ճիշտ է, սա այո ճիշտ է, բայց այս եղբայրը եթե համաձայն չէ, ինչ կնի գիտեք, գբորա, գգանչի, գպարգանա, եւ մենք գսենք եղբայր, դու քրիստոնյա ես, այո, հավատացյալ ես, այո, Քրիստոսով ապաշխարություն ունիս, այո, վերստին ծնունդ ունիս, այո, Սուրբ Օգիով գաբրիս, այո, ինչու այսպես կփարգատաս,
Ինչու չիղայն պիտի հարցակից մեր բոլորի վրա, գսե ես այսպես եմ, դուք պիտի ընդունիք, որ ես այսպես եմ։ Մենք փորձեինք ասել այս եղբորը, եղբայր, դու այսպես ես, բայց եթե Քրիստոս ունիս, չի կարելի որ դու շարունակես այսպես ապրել։ Եթե Քրիստոս չի գտնար փոխել քո կյանքի դարբեր, ասենք ուղղություններ կամ մտքերը, կնշանակի թե Քրիստոսը անկարող է։ Քրիստոս միայն չի ներեր քո մեղքը, որովհետեւ դու երկնքում դեղ ունենաս։ Քրիստոս կներե քո մեղքը, որովհետեւ դու նալ մեղք չկործես, որովհետեւ փոփոխություններ լինես քո կյանքին մեջ։ Եվ ոչ թե ես կորոշեմ փոխվել կամ դարբեր լինել, բայց ես կորոշեմ թիմել Տիրոջը, որովհետեւ հավատքով իր զորությունը կդարի իմ կյանքին մեջ։ Ավասիկ Սողոմոն Տակավոր գսե ես ուզեցի իմանալ իմաստությունը ինչ է եւ խնդությունը կամ հիմարությունը ինչ է։ Դա կրկնական է, այս Սողոմոն Տակավորը շատ իմաստուն մարդ էր, հիշում եք, ինքը խնդրած էր իմաստություն եւ Աստված ոչ միայն իմաստություն տվեց, բայց ամեն տեսակ արատ նվերներ հրավ իրեն։ Եվ Սողոմոն Տակավոր հասկացավ, թե շատ իմաստությունը լալ կամ շատ գիտելիքներ ունենալ միշտ լավ բան չի, հետաքրքրական է այս միտքը։ Ինչու՞, գսի նայեցեք, կան մարդիկ, որ ավելի բարձ են, ավելի ամիջական են, այսինքն չեն դժվարացնեն process-ը, ավելի այսպես թափանցիկ են, եւ այս մարդիկ Տակավորի Սողոմոնի խոսքերով թերևս ավելի երջանիկ են, քան թե ուրիշներ, որ շատ բան գիտեն, հիմա սխալ միասկնակ։ Մենք չենք ասել այս առավոտյան, որ պետք չէ որ գիտելիքները ստանանք, բայց չափեն ավելի ստանալ առանց մարսելու ինչ որ կգարտանք, ինչ որ կլսենք, գտնալալ որ հագարակ էֆեկտ լինի մեր վրա։ Ուրեմն Աստված դա որբեսի մենք շատ գիտելիքներ ունենանք, բայց իմաստուն լինենք, երջանիկ լինենք, բայց շատ իմանալը երբեմն կդժվարացնի մեր կյանքը։ Ուրեմն այս բոլոր իրավիճակի առջև մենք գտնանք որտեղեր դարբեր թիրքեր, որբեսի մենք լուծումներ տանք այս ասենք կյանքի ունայնության մասին։ Կան որ գսեն որբեսի իմ կյանքը նպատակ ունենա, ունայն չլինի, թադարկ չլինի, ուրեմն ես պետք է երջանիկ լինեմ, ուրախ լինեմ, հաջողություններով, դարբեր ձևերով, պիտի լցնեմ իմ կյանքը։ Մեկ խոսքով Բողոս Արաքյալի խոսքը ամփոփենք, երբ Արաքյալը գսե. Ուտենք, խմենք, վայրենք, քանի որ վաղը պիտի մեռնենք։ Մարդը ճիշտ գսե։ Եթե վաղը պիտի մեռնիմ, քոնե ուրախ մեռնիմ, այսինքն գուզեմ ասել թե ուրախ ժամանակ ունենամ մինչև մեռնիմ, լցնեմ իմ կյանք դարբեր ձևերով, դարբեր ուրախություններով։ Կան որբեսի արժևորեն իրենց կյանքը, նաև երկրորդ ուղղություն կորտեքրեն, գուզենան շատ զորավոր, ջող, հարուստ ընտանեկան կյանք ունենալ։ Եվ հայերս գիտենք ասիգա, ընտանիքը ինչ է, ընտանիքի հարստությունը, ընտանիքի ուրախությունը, բայց սիրելիներ, կյանքը չի սկսիր, չի վերջանա ընտանիքով։ Որքան որ մենք լավ ծնողներ լինենք, լավ մեծ ծնողներ լինենք, լավ զավակներ լինենք, լավ ամուսիններ լինենք, շատ կարևոր է այս բոլոր, բայց կյանքը չի գնար սկսիլ եւ վերջանալ ընտանիքով։ Տիդավորյալ գխոսիմ այդ մասին, որովհետեւ գարկ մի երկիներուն մեջ եւ Հայաստան մաս կգազմի այս երկիներուն եւ հայերը սփյուռքին մեջ ընդհանրապես այնքան կկարևորենք ընտանիքը, որ կարծես թե եթե մենք լավ գադարեցինք մեր պատասխանատվությունը կամ մեր բարդականությունները ընտանիքին մեջ, կարծես թե մենք ամփոփեցինք մեր կյանքի իմաստը։ Ընտանիքը թող լայն դեր կրավի իմ կյանքին մեջ, բայց ընտանիքը չի գտնար լինել իմ կյանքի միայն նպատակը։ Կան ուրիշներ, որ գսեն, քանի որ շատ անարդարություններ կան մեր հասարակության մեջ, իմ երկրին մեջ, ուրեմն ես պիտի բայկարիմ, պիտի միություններով կամ քաղաքական բայկարներով եւ լավ է որ կան այնպիսի մարդիկ, որ աշխատանք կտանին, որբեսի փողոքեն, երբ անարդար իրավիճակներ կլինեն եւ մի մտօգվիկ միայն Հայաստան չէ սա, Ֆրանսիայի մեջ
մարդիկ ինչքան գտշկոին նոր նախագահի հիմա, որ սկիզբը ընդրեցին իմանալով թե այս նախագահ ջահել է, այս նախագահ խելացի է, այս նախագահ լավ անփավ պիտի ունենա, հա, ունենա լավ գխոսի, լավ այսինքն ներգայանալի է, բայց հիմա անպիսի խիստ օրենքներ գորտեքրե երկրին մեջ, որ մարդիկ որ ցայն դվին իրեն գսեն, մենք ցայն չդվինք, որովհետեւ նեղեգամ նեղացնի մեզ։ Ուրիշներ գսեն ցանկը գարջե, անպայման ես պիտի թիզեմ հարստությունը, նյութական հարստությունը եւ դարբեր ծևերով։ Բայց իրերիներ քիչ մեդո երբ գարտանք ժողովողի կիրքին մեջ, Սողոմոն Թագավոր գսե ես հարստացա, թիզեցի մեծ հարստություն եւ ով պիտի ժառանգես հա։ Մտածեցինք, ես գիտեմ թե մեր մեջ անցեր կան, որ պիտի ասեն ես պրոբլեմ չունիմ, այսինքն բանը չունիմ փոխանցելու իմ զավակներուն, այսինքն ժառանգություն չի պիտի լինի։ Գուսամ որ ունենակ այս հարցը եւ նայեցեք, Սողոմոն Թագավոր գսե ես թիզեցի իմ զավակ իմ տղան իմ զավակներ կամ իմ գոսի իր դողոմասին ժառանգեց, բայց ես ինչ գիտեմ, եթե իմ զավակը իմաստուն ցևով պիտի դիրաբեդե այն բոլոր նյութական հարստությունը, որ ես դվեցի իրեն։ Ես լավ ընկեր ունիմ Ֆրանսիա, որ հաճող կորձ ունեցավ, իմ մաթոշակի է եւ մեծ գումարներ թիզեց եւ ասեց. ես միան մեկ աղջիկ ունիմ, ամուսնացած մեկ թորնիկ, բայց որոշեցի, որ իմ ժառանգությունը, իմ թիզած գումարը հարստությունը չի պիտի գնա միայն իմ աղջկան։ Իմ աղջիկը սավ թերևս 20-25% կունենա, բայց 3/4 որոշեցի դար բարի գործերուն համար։ Մասամբ հիմա, որ ողջ եմ, գպաժնեմ, մյուս մասը գդակով որոշեցի այսինչ գարույցի դալ որբեսի բարի գործեր անեն։ Ես ասեցի, բայց լավ չէ ինչ որ գնես, ինչու չես դար բոլոր քուզավագին եւ մի փոքր մաս բարիքորձություններուն, ոչ ասավ, ես չեմ գիտեր իմ զավակը եւ հավատացյալ չի, ես չեմ գիտեր իմ զավակը ինչ ծևով պիտի կործածի իմ դվածը եւ դու ասեց ինչ որ գուդամ նորեն մեծ կումաններ են, ուսեմ մի մտօգվիր։ Քիչ մարաջ կնանք եւ փորձենք շատ արագ գարկը միտքերուն, գիտեք լուծում գուդա Թագավոր Սողոմոն Թագավոր մեզի, քանի որ մինչեւ հիմա մենք դխոր թեմաներուն մասին խոսեցանք, բայց Թագավոր գսի լուծումները կան, դուն գուզես երջանիկ լիներ կյանքիդ մեջ, հարց չկա, ինչ որ ասեցին քիչ մարաջ, ուր որ լավ գսկաս, դուն կնայես ուղղություններուն մեջ, բայց մի մոռնար մի բան, որ կգտնենք երրորդ գլխուն մեջ 10-րդ եւ 14-րդ համարներուն, որովհետեւ ամեն ինչ Աստծո կողմի մեկ նվեր է, եթե ես հասկանամ թե ամեն ինչ նվեր է, ոչ միայն ինչ որ ունիմ, բայց նախ ինչ որ եմ, ես նվեր եմ, դուք նվեր եք Աստծո կողմի, գիտեք, շատ անգամ երբ մենք խոսենք նվերի մասին, գնայինք դուն, դարածք, փող, բայց ամենամեծ նվերը դու ես, դուն, ես, ամեն ինչ Աստծո կողմի նվեր է, եւ երկրորդ կարևոր դասը սիրելիներ, մենք պետք է հասկանանք ինչ կնշանակի Աստծո վախը։ Աստծո վախը կնշանակի հարգեր սիրել մեր կենթանի Աստվածը։ Մենք երբ գսիրենք մեր ծնողները, մեր մեծերը, այո երբեմն սիրո մեջ մի քիչ վախ պետք է լինի, վախ հարկանքի իմաստով։ Բայց մենք ուսումնասիրենք մեր հասարակությունը, գնայինք մեր շուրջը եւ կտեսնենք թե շատ չարություն կա, մեր աշխարհը չարացած է, չարությունը ամեն տեղ, մարդիկ բարի չեն եւ ինչ որ զարմանալի է, կան մարդիկ որ չար են եւ իրենց չարության մեջ կխորանան, գոնե չար լինես սահմաններուն մեջ, հնարավոր է սահմաններուն մեջ չար լինել, ոչ ոչինչ, ասենք թե սահմանները կան, որ անցնիս այս կարմիր քիծը անընդունելի է, այսինքն մարդարարածը կրնա վարժվիր չարության գարկը սահմաններուն մեջ, բայց սիրելիներ երբեմն չարությունը չափեն ավելի շատ է։ Ինչու չարություն կա, երբեմն մարդիկ դկետ են, չեն հասկանալ, բայց երբեմն մարդիկ շատ լավ կհասկանան եւ գիտեն ինչու չար են։
մեր հասարակության մեջ ջնշումները կան, զորավոր ջնշում գնե դգարին վրա եւ այդ մասին գարիք չկա որ խոսենք, բայց ուրիշ բան կա որ մի քիչ սխալ է հասարակության մեջ։ Գիտեք ինչ է նախանցությունը։ Եթե արցնենք ով նախանց չի մեր մեջ, դիդավորյար հագարագսի, ով չասեցի ով նախանց է, գսեն թե ով նախանց չի, թող բարձրանա իր ցերկը։ Ես չեզոք գմնամ իմա։ Աբրեկանոք որ նախանց չեն, ուրեմն քանի որ միան 4-5 հոգի եղել են, կընտրեն որ կամ ինձ նման չեզոք գմնակ, ցերմբա կամ կնշանակե թե իրոք նախանցությունը մի շատ վատ թեքում մնի մեր մեջ։ Նախանց լինել կնշանակե թե տուն նախքան վադություն անել թիմացինին, տուն կովրավադություն կստեղծել, տուն կոթեմ կը, և նախանցություն շատ վատ բան է, մենք ընդանաբես երբ կխոսենք մեղքերի մասին, խոշոր մեղքեր կան մեր առջև, հիմա կարիք չկա անուններ դալու, բայց չենք մտածել, որ նախանցությունը շատ վատ է, նախանցությունը կդժվարացնի իմ կյանքը, նախանցությունը կփճացնի իմ կյանքը։ Ադորամար Աստծո խոսքը գոչ կնի, որպեսզի մենք ավելի բարձ լինենք, ավելի ամիջական լինենք, մենք ավելի խոնարհ լինենք, եթե կուզեմ մոտենալ Աստծո, եթե կուզեմ լսել իր խոսքը, լսել Աստծո ձայնը, ես պետք է բարձ լինեմ, պետք է խոնարհ լինեմ։ Հնարավոր է Հայաստանի մեջ խոնարհ լինելը։ Ես խոնարհությունը կտեսնեմ իբր քաղաքապարախոսություն, այսպես։ Հուսամ սխալ բան չի պիտի ասեմ։ Մտածեմ լավ մտածեմ ինչ պիտի ասեի։ Գիտեմ ինչ պիտի ասեմ, բայց նայած ինչպես պիտի ասեմ։ Ընդունված է որ մեր դիգինները խոնարհ լինեն, այսպես ասենք։ Դղամարտ Հայաստանի մեջ գնա խոնարհ լինել։ Yen մեկուն գսես թե պետք է խոնարհվիս, պետք է խոնարհ լինենք։ Գսե ես դղամարտ եմ։ Դղամարտը չի խոնարհվիր։ Ադորամար սիրելիներ, երկնքում Հայաստանից եւ Սփյուռքից շատ հայ աղջիկներ պիտի լինեն, բայց հայ դղակը շատ քիչ պիտի լինեն, բայց հիմա որ ծափարեցիք, մենք պիտի աղոթենք եւ պիտի աշխատենք, որպեսզի սա փոխվի։ Անընդունելի է, որ մեր դղամարտիկ դեղ չունենան երկնքում։ Անընդունելի է, որ եկեղեցիներուն մեջ դղամարտիկ բացակա են։ Ուրեմն, եթե մեր դղամարտիկ հասկանան, թե խոնարհությունը զորություն է, խոնարհությունը ուժ է, խոնարհությունը իմաստություն է, այն ադեն մեր դղամարտիկ պիտի բոնենան Աստծո փրկության համար։ Եվ վերջացնենք։ Ես գիտեմ գսե Սողոմոն թագավորը 8-րդ գլխում 13-րդ համար, ես գիտեմ, թե երջանկությունը այն մարդկանց համար են, որ Աստծուց մե վախ ունին, Աստծուց մե վախցողներուն պիտի լա։ Նորից այս միտքը երկրորդ անգամ գտնի մեր առջև Սողոմոն թագավորը։ Աստծո վախը, բայց վախ հասկանանք սեր եւ հարկանք։ Սողոմոն թագավորը նաև գտնի մեր առջև այս միտք, որ դժվարություններ եւ փորձանքներ նաև կբադային հավատացյալներուն, արդարներուն։ Եվ երբեմն դպավորված ենք, որ անոնք որ քորոզ են, քող են, սդախոս են եւ ավելի մեծ հաջողություն ունին իրենց կյանքերուն մեջ, քան թե բարին, արդարը, հավատացյալ մարդը։ Մենք հաշիվ չնենք սիրելիներ։ Նույնիսկ եթե այսպես երևույթները կան, մենք գիտենք, թե Աստված բարի է, եւ Աստված նպատակ ունի բոլորիս համար։ Քիչ առաջ Բադվելի Լևոնը խոսելով մեր քնջու եղբայրներուն, մեր առջև դրեց իրենց առաքելությունը, ավետարան դարածելու ամեն դեղ։ Նայեցեք այս գեղեցիկ խոսքը, 11-րդ գլուխ առաջին համարը։ Քուհացած ճուրերու երեսին վրա ցկե, վասնզի շատ օրերեն յետք զանիգա պիտի գտնես։ Ինչ որ ենք, ինչ որ գնենք բարապ չէ։ Քիչ առաջ գարտացինք
ունայնությանց ոչ սիրելիներ, մեր կյանքը դադարք չէ, երբ Քրիստոս գա մեր կյանքին մեջ։ Մեր կյանքը դադարք չէ, երբ մենք Սուրբ Հոգիով կհետևենք մեր Տեր Հիսուս Քրիստոս։ Եվ ինչ որ գնենք այսօր, փոքր գործեր, փոքր ծառայություններ, մենք չենք գիտեր թե Աստծո մեծ ծրագրին մեջ ինչ արդյունքներ պիտի ելան։ Եվ իբր վերջին խոսք, որ գտնենք 12-րդ գլխուն մեջ, 12-րդ գլուխ 10-րդ համար, դարձյալ Աստծո վախի մասին, հարկանքի մասին, դուն վախեցիր Աստծուց մե եւ գադարե եւ անոր բադվիրանները բայ, Աստծուց մե վախցիր ու անոր բադվիրանքները բայ, սիրելիներ ամփոփեցինք Սողոմոն թագավորի մտքերը գարտալով այս վերջին համարը եւ մենք հասկանանք թե իրականության մեջ կյանքը սիրուն է արժե ապրիլ Աստված երկար դարիներ շնորհի մեր բոլորիս լեցուն դարիներ հիվանդության մեջ երբեմն դժվարություններուն մեջ երբեմն անարդարություններուն մեջ բայց Աստված բարի է Աստված արդար է Աստված մեզ գսիրե եւ Աստված գոզենա որ երկնքին մեջ բացի որ հայրեն պիտի խոսենք սիգա պայմանավորված ենք որ հայրեն պիտի խոսենք բայց Աստված դա որ հայեր շատ լինեն չլինի որ միանոդարներ հայրեն խոսին Աստծո թագավորության մեջ Աստված օրհնի մեզ բոլորս ամեն